Առաջարկների եւ դիտողությունների համար կարող եք մեզ գրել էլեկտրոնային նամակներ starslife.am հասցեով։ Ինտերնետային հեռուստատեսություն, ովքեր չեն հասել դիտել մեր հաղորդումը, կարող են ինտերնետով մեզ դիտել։ Կարություն քեզանից։ Ձեզել եմ շատ շնորհակալ։ Ձեզանից ենք ամենաշատ շնորհակալ սիրելի հեռուստատիտողներ, որ այս րոպեները մեզ հետ անցկացեցիք։ Խուսամ, որ ձեզ դուր եկավ։ Համենայն դեպս մենք ամեն բան արեցինք, որ այս րոպեները ձեզ համար հետաքրքիր ապնեն։ Խնդրեք մեզ TV5-ի եթերում եւ անպայման կգտնեք։